Սկսում ենք մեր տեսադասը։ Այս տեսադասի շրջանակներում մենք կսովորենք, թե ինչպես LabVIEW-ով ծրագիր գրել, ծրագիրը ներբեռնել SEROB կոնտրոլերի մեջ և այդ ծրագրի օգնությամբ ղեկավարել շարժիչ, կարդալ ինֆրակարմիր տվիչից ինֆորմացիա և այդ ինֆորմացիայի հիման վրա ուրեմն ղեկավարել շարժիչը։ Այս տեսադասի համար մեզ պետք կլինի SEROB ղեկավարման տուփը կոնտրոլերը 1 շարժիչ SEROB կոնստրուկտորի ուրեմն կոմպլեկտից 1 գծին հետևող կամ ինֆրակարմիր տվիչ, ուրեմն մարդկոց մի հատ, որպեսզի սնուցենք ղեկավարման տուփը և պետք կլինի նաև ցանցային լարը, որով SEROB ղեկավարման տուփը միանում է համակարգչի։ Ինչպես նաև համակարգչի մեջ մեզ անհրաժեշտ կլինի SEROB օգնական, որի միջոցով մենք համակարգչից միանում ենք SEROB կոնտրոլերին և ծրագրերը ներբեռնում ենք այնտեղ, և SEROB LabVIEW-ի համար նախատեսված պրոջեկտների փաթեթը։ Սկսելու համար նախ եկեք միացնենք SEROB կոնտրոլերը, սնուցենք նրան, այնուհետև միացնենք համակարգչին և SEROB օգնականի միջոցով համոզվենք SEROB կոնտրոլերը աշխատանքային վիճակում է, համակարգչի հետ կապը կա, թե ոչ։ Այսօր բոլոր գործողությունները կանենք ցանցային լարի միջոցով, որը որ ամենահուսալի կապն է ներբեռնելու համար ծրագրերը մեջը, և ղեկավարումը նույնպես կանենք համակարգչի միջոցով, ուրեմն այս լարի օգնությամբ։ SEROB կոնտրոլերը մանրամասն նկարագրված է SEROB կոմպլեկտի հետ եկող հաստատելում։ Ես կարճ ուղղակի ցույց կտամ, այստեղ ֆունկցիոնալ ուրեմն ազդանշանային լույսերն են, սա հոսանքի միացված լինել չլինելու լույսն է, ֆունկցիոնալ կոճակները, ցանցային լարով համակարգչի միանալու պորտը, USB պորտը և սնուցման ուրեմն միացնելու տեղը։ Եվ իհարկե հիմնական մուտքերը և ելքերը ռոբոտ պատրաստելու, տվիչներից կարդալու և շարժիչները ղեկավարելու համար։ Սնուցելու համար նախ SEROB կոնտրոլերի միացնենք մարդկոցը կամ մարդկոցը մեր եկած ուրեմն լարի միջոցով սնուցում ենք այն և այնուհետև հոսանքը միացնելու կոճակով սեղմում լույսը վառվեց։ Եթե լույսը վառվեց, նշանակում է մարդկոցից արդեն սնուցվեց SEROB կոնտրոլերը։ Դնում ենք և սպասում ենք։ Մոտավորապես 1 րոպեում համակարգչի օպերացիոն համակարգը կոնտրոլերի կմիանա։ Ինչպես ենք իմանում, օպերացիոն համակարգը արդեն ամբողջությամբ աշխատանքային վիճակում բեռնվել է, թե ոչ, միանում ենք ֆունկցիոնալ լույսերի միջոցով։ Ուրեմն օպերացիոն համակարգը հաջողությամբ բեռնվելու դեպքում կսկսի վառվել և հարթել SL նշված լույսը։ Դա կնշանակի, որ օպերացիոն համակարգը բեռնվել է և կոնտրոլերը պատրաստ է աշխատանքի համար։ PL
լույսը նշանակում է, որ ծրագիրը ներբեռնված կոնտրոլերի մեջ աշխատանքային վիճակում է, այսինքն մեր ծրագիրը գրված արդեն աշխատում է և սենսորներից կարդում է ինֆորմացիան և շարժիչները ղեկավարվում է ծրագրի միջոցով։ SL լույսը սկսեց թարթել, դա նշանակում է, որ մեր կոնտրոլերի օպերացիոն հավաքարկը արդեն հաջողությամբ վերնված։ Սկզբից մի հատ ստուգելու համար արդյոք մեր կոնտրոլերը նորմալ աշխատանքային վիճակում է, թե ոչ, կարող ենք փորձել միշտ կոնտրոլերի մեջ ցանկացած դեպքում ինչ-որ մի ծրագիր վերնված լինում է և կոնտրոլերի հետ կան տեստային ծրագրեր, որոնք կարելի է ներբեռնել և փորձել կոնտրոլերի աշխատանքային վիճակը։ Տվյալ դեպքում այդպիսի մի ծրագիր ես ունեմ կոնտրոլերի մեջ ներբեռնված և ստուգելու համար պարզապես 1 վայրկյան սեղմում եմ FB կոճակը, թողում եմ և սկսում է ծրագիրը բեռնվել կոնտրոլերի մեջ։ Ահա բեռնվելու պրոցեսը տեսնում ենք, SL լույսը վառվում է, PL-ը թարթում։ Հաջողությամբ ծրագիրը ներբեռնվելուց հետո SL լույսը հանգչում է և շարունակում է վառվել PL լույսը և թարթել։ Սա նշանակում է, որ ծրագիրը մեջը հաջողությամբ բեռնվել է և աշխատում։ Հիմա նորից FB կոճակը 1 վայրկյան սեղմում թողում եմ և հակառակ պրոցեսն է սկսում կատարվել, այսինքն ծրագիրը անջատվում է։ Այս արդեն նշանակում է, որ ծրագիրը հաջողությամբ ավարտվեց։ Եթե երկու լույսը առանց թարթելու վառվում են, նշանակում է կոնտրոլերի հետ կա խնդիր, պետք է անջատել նորից կոնտրոլերը 0-ից միացնել։ Եթե մի քանի անգամ այդ պրոցեսը կրկնելուց հետո կոնտրոլերը շարունակում է վառվել երկու լույսը առանց թարթելու ֆունկցիոնալ լույսերը, դա նշանակում է, որ լուրջ խնդիր կա և պետք է սպասարկման համար դիմել սայմոտեք ընկերություն։ Այսպիսով կոնտրոլերը միացրեցինք և նորմալ աշխատում է։ Դա նշանակում է, որ արդեն կարող ենք կոնտրոլերը միացնել համակարգչին և ծրագիր գրել, բեռնել կոնտրոլերի մեջ և աշխատել նրա հետ։ Համակարգչին միացնելու համար այսօր կօգտվենք, ինչպես ասեցի արդեն, ցանցային լարից։ Համակարգչի միացնելու համար կոնտրոլերը անհրաժեշտ է, որպեսզի համակարգչի վրա IP ստանալու պրոցեսը համակարգչի համար դրված լինի ավտոմատ ռեժիմի վրա, այսինքն ստատիկ ոչ մի IP դրված չլինի։ Դա Windows 7-ում ստուգելու համար լսենք ցանցային ադապտերները, տվյալ դեպքում մեր ցանցային ադապտերը սա է։ Եվ ընկնում ենք Properties, համոզվում ենք, որ տեսեք ավտոմատի վրա է դրված, որովհետև ռոբոտը ինքը ավտոմատ, SEROB կոնտրոլերը ինքը ավտոմատ IP կտա համակարգչին և լրացուցիչ կարգաբերման կարիք չի լինի։ Այժմ միացնում ենք սկզբից կոնտրոլերը, հերթականությունը կարևոր չի, բայց մենք այսօր այդ հերթականությամբ կանենք։ Այնուհետև մյուս ծայրը միացնում եմ համակարգչին։ Սովորաբար համակարգիչը ցույց է տալիս ցանցը արդեն կա թե չկա, բայց մենք դրան կարող ենք սպասել։ Բացում ենք SEROB օգնականը։ Իմ մոտ SEROB օգնականը անգլերեն լեզվով է, կա նաև հայերեն տարբերակը, պարզապես հայերեն տարբերակի համար անհրաժեշտ է հայերեն ֆոնտերը ձեր համակարգչում տեղակայել, որը ինտերնետում ինֆորմացիա բավարար կա պրոցեսների համար, ես կօգտվեմ այսօր անգլերեն տարբերակից։ SEROB օգնականը
SEROB կոնտրոլերը միանալու համար ունի երկու ռեժիմ, մեկը Wi-Fi-ով անլար տարբերակը և մյուսը ցանցային LAN տարբերակը, քանի որ մենք հիմա կպածենք ցանցային տարբերակով, մենք կընտրենք LAN տարբերակը։ Տեսնում եք, որ կոնտրոլերը երկու IP հասցե ունի, LAN-ի համար վերջում 511 է, Wi-Fi-ի համար 611։ Այժմ սեղմում եմ LAN-ն եմ ընտրում, քանի որ LAN-ով պետք է միանանք և սեղմում եմ Start կոճակը։ Գալիս ենք Test IP։ Համոզվում ենք, որ SEROB կոնտրոլերը հաջողությամբ գտել է կոնտրոլերը և միացել։ Դա մեզ ուրեմն ցույց է տալիս կանաչ լույսը վառվող։ Եթե IP-ն չգտնի, չմիանա, կանաչի փոխարեն կվառվի այստեղ կարմիր լույսը։ Test FTP-ն, դա FTP սերվերն է տեստանում կոնտրոլերի միջի, քանի որ ֆայլերը համակարգչի հետ փոխանակվում են FTP պրոտոկոլի միջոցով, ասեմ, որ կարելի է ֆայլերը նաև ներբեռնել ուրեմն առանց SEROB օգնականի, պարզապես FTP-ով կպնելով կոնտրոլերին, բայց SEROB օգնականը գրվել է նրա համար, որպեսզի այդ պրոցեսը հեշտացվի, պարզեցվի և լրացուցիչ գիտելիքներ չպահանջվի ուրեմն դպրոցում կոնտրոլերը ծրագրավորող ինչպես աշակերտների, այնպես բավարարների համար։ Այստեղ կային այլ տեստային ուրեմն պարամետրեր, տվյալ դեպքում համոզվում ենք, որ բոլորը կանաչ են, այսինքն աշխատանքային վիճակ։ Այս մյուս բաժինը, պրոգրամ բաժինը, սա ուրեմն արդեն պատրաստված ծրագրերը ներբեռնելու համար է, ճանապարհից ընտրում ենք մեր գրված ծրագիրը, ընտրում ենք մեր արդեն գրված ծրագիրը և այն ներբեռնում ենք կոնտրոլերի մեջ։ Ինչպես տեսնում եք, այստեղ արդեն ես ունեմ որոշ ծրագրեր ներբեռնված կոնտրոլերի մեջ և կարող եմ ցանկացածը աշխատացնել արդեն այս մյուս պատուհանից։ Ընտրելով իմ ուզած ծրագիրը, ընտրում եմ նրան և ընթացիկ ծրագիրը դառնում է արդեն իմ ընտրած ծրագիրը։ Ընդհատենք այս մեկով սելեկտ անենք, վերևում տեսնենք, որ ընտրվեց այս My Project ծրագիրը, որը արդեն կոնտրոլերի վրայից FB կոճակը սեղմելով կոնտրոլերի մեջ կաշխատի ընթացիկ ծրագիրը, այսինքն այս ծրագիրը։ Լավ, այժմ եկեք փորձնական ծրագիր գրենք և այդ ծրագիրը ներբեռնենք կոնտրոլերի մեջ։ Այս դասի ընթացքում նաև ես կբացատրեմ, թե ինչպես օգտվել LabVIEW-ի այնպիսի ֆունկցիայից, որը թույլ է տալիս մեր գրված ծրագրի փոփոխականները տեսնել և ղեկավարել համակարգչից ցանցի միջոցով, կոչվում է Network Shared Variables, և մենք մեր գրած ծրագրի օգնությամբ ուրեմն ծրագիրը կներբեռնենք կոնտրոլերի մեջ և մեր համակարգչի վրայից պատուհանի միջոցով կղեկավարենք շարժիչը ուրեմն հեռահար միջոցով, ցանցի միջոցով։ SEROB կոնտրոլերի համար ծրագիր գրելու համար անհրաժեշտ են գրադարաններ, որպեսզի ամեն անգամ այդ գրադարանները մենք ստիպված չլինենք մեր ծրագրի մեջ ներառենք, SEROB Project փաթեթը որ բացեք, այստեղ կան արդեն պատրաստի օրինակներ, որոնք իրենց մեջ ներառում են այդ գրադարանները։ 0x ծրագիր գրելու համար, օրինակներից չօգտվելու համար կա SEROB Template Project-ը, որը իրենից ներկայացնում է անհրաժեշտ բոլոր գրադարանները ներառված 0-ական նախագիծ, project, որի մեջ պարզապես պետք է գրենք մեր ծրագիրը և ներբեռնենք կոնտրոլերի մեջ։
Ուրեմն զրոյական մեկ ծրագիրը օրինակը պահպանելու համար մենք ոչ թե փոփոխություն կանենք դրա վրա, այլ ես նրան հիմա կպատճենեմ, պատճենի անունը կփոխեմ, որպեսզի ավելի հասկանալի լինի, կդնեմ SEROB դաս 1 անունը, կբացեմ, ստեղ կա երկու ֆայլ, մեկը նախագծի ֆայլն է LabVIEW-ի պրոջեկտը, մյուսը զուտ արդեն ինքը ծրագիրը։ Մենք կբացենք SEROB template project ֆայլը, սա մեր նախագծի ֆայլն է, որտեղ սա մեր ծրագրի հիմնական շաբլոնն է, ստեղ ներառված բոլոր գրադարանները, որոնք մեզ անհրաժեշտ են, եւ սա մեր exe ֆայլ պատրաստելու օրինակը սպեցիֆիկացիայի, քանի որ ներբեռնվում է կոնտրոլերի մեջ արդեն պատրաստված, ծրագիրը գրված եւ exe սարքված ֆայլը, աշխատող ծրագիր։ Ծրագիր գրելու համար բացում ենք մեր օրինակը, SEROB template ֆայլը։ Սա զրոյական ծրագիրն է։ Բացենք ծրագրի դիագրամը։ Այստեղ բոլոր տեսնում ենք անհրաժեշտ ներառված գրադարանները եւ այն ֆունկցիաները, որոնք պետք են SEROB կոնտրոլերում ծրագիրը աշխատեցնելու համար։ Մեզ պարզապես պետք է LabVIEW-ով ծրագիր գրենք այս հիմնական ցիկլում եւ այն ներբեռնենք SEROB ղեկավարման տուփի մեջ։ Այս գործը հեշտացնելու համար մենք շնորհակալություն ենք հայտնում Ասլանյան Անդրանիկին, որը այսպիսի հարմար գործիք է մեզ պատրաստել, օրինակը նախագծի, որը թույլ է տալիս առանց լրացուցիչ ջանքեր գործադրելու միանգամից պարզապես ծրագիրը հիմնական ցիկլում գրելով արդեն ունենալ պատրաստի ծրագիր եւ ներբեռնել այն ղեկավարման տուփի մեջ։ Այսօրվա մեր ծրագիրը ուրեմն ես գրենք այսպիսի մի հատ ծրագիր։ Շարժիչը կղեկավարենք հեռահար ցանցի միջոցով համակարգչից, կկարդանք ինֆրակարմիր տվիչի ինֆորմացիան նույն եղանակով, ինչպես նաև փոքր ծրագիր կգրենք, որ շարժիչը կղեկավարվի կախված տվիչի տված ինֆորմացիայից։ Դրա համար մեզ անհրաժեշտ է ուրեմն գրել ծրագիր, որը կղեկավարի շարժիչը ռոբոտի մեջից, բայց տվյալները կվերցնի ցանցի միջոցով մեր կոնտրոլերին միացրած համակարգչից եւ տվիչից կվերցնի ինֆորմացիան եւ կփոխանցի համակարգչի։ Դրա համար եկեք մեզ անհրաժեշտ բոլոր բլոկերը ավելացնենք մեր ծրագրի մեջ։ SEROB կոնտրոլերի մուտքեր ելքերի հետ աշխատելու համար գոյություն ունեն պատրաստի բլոկեր, որոնք մանրամասն նկարագրված են փաստաթղթերում։ Տվյալ դեպքում ահա տեսնում ենք RC-servo-in-pin-vi-ը, սա թվային մուտք կարդալու համար է, RC-servo-out-pin-vi-ը թվային ելք տալու համար է, RC-servo-send-cpwm-vi-ը շարժիչ ղեկավարելու համար է, ADC-read-vi-ը անալոգային մուտք կարդալու համար։
Սրանք աշխատեցնելուց համար եկեք նախ տվիչը և շարժիչը միացնենք համապատասխան մուտքերի երգերի։ Տվյալ դեպքում ինֆրակարմիր տվիչը կարելի է միացնել և թվային մուտքի և անալոգային։ Ես միացնում եմ անալոգային մուտքին, որպեսզի ավելի մանրամասն կարողանանք այն ինֆորմացիան նրանից կարդալ, ընթացքում կտեսնեք արդեն ինչու եմ ես այդպես անում։ Միացնում եմ առաջին անալոգային մուտքին։ Իսկ շարժիչը միացնում եմ առաջին, ուրեմն շարժիչի երգին։ Քանի որ ամեն ինչից մի հատ է, եկեք առաջինին էլ միացնենք, ապրիլոտ չմտածելու համար, թե որին միացնենք։ Միացրեցինք շարժիչն ու տվիչը։ Այժմ տվիչից կարդալու համար վերցնում ենք և մեր գրադարանից ծրագրի մեջ ավելացնում ենք այսպես քաշել և վերելով մեր ծրագրի մեջ մեր տվիչից անալոգային մուտքից կարդալու բլոկը։ Անալոգային մուտքը կարդալու համար մեզ անհրաժեշտ է պարզապես այս բլոկի մուտքին տալ համարը, թե որ համարի անալոգային մուտքին ենք միացրել, տվյալ դեպքում տեսնում եք 0-ից 7, այսինքն 8 անալոգային մուտքեր են, իսկ կոնտրոլերի վրա 1-ից 8 են դրանք համարակալված, այսինքն տվյալ դեպքում առաջին մուտքը մեզ մոտ ստացվում է 0 մուտքը այս բլոկին տրվող։ Եվ երգում կարդում ենք արդեն տրված թիվը, և թիվը ինչպես տեսնում ենք նկարագրված է double տիպով, այսինքն սողացող ստորակետով թիվը կարդացվում։ Եվ այժմ, երբ որ ներբեռնենք ծրագիրը կոնտրոլերի մեջ, այս բլոկը մեզ 0 անալոգային մուտքից կկարդա ինֆորմացիան և 0-ից 5 միջակայքում կտա արդեն անալոգային մուտքի ինֆորմացիան։ Սովորաբար տվյալ դեպքում մեզ մոտ 0-ից 5 վոլտ լարումն է կարդում անալոգային մուտքը և թիվը այս տեսքով վերադարձնում մեզ, և այդ թիվը կարելի է մշակել արդեն LabVIEW-ում եղած բոլոր միջոցներով թվերի հետ աշխատելու։ Շարժիչը ղեկավարելու համար ստեղից վերցնում ենք շարժիչի ղեկավարման բլոկը։ Այս բլոկերի մանրամասն նկարագրությունը փաստաթղթերում կա և այնպես որ կարելի է դրանք բոլորը կարդալ փաստաթղթերում։ Այս բլոկը շարժիչը ղեկավարելու համար մեզ անհրաժեշտ կլինի մուտքը, թե որ շարժիչի ղեկավարման երգին է այն միացված, տվյալ դեպքում մեզ մոտ այն միացրած է առաջինին, թողնում ենք և առաջին։ Երկրորդը դա շարժիչը միացնելու անջատելն է, այսինքն շարժիչը միացնել անջատելով մենք թույլ ենք տալիս շարժիչին աշխատել կամ չաշխատել, և երրորդը դա արագությունը, թե ինչ արագությունով կաշխատի շարժիչը։ Մեզ մոտ հաստատուն հոսանքի շարժիչ է և այս արագությունով ոչ միայն ղեկավարում ենք մենք նրա արագությունը պտտման, այլ նաև ինչ ուղղությամբ պտտվի։ Դրա համար տալիս ենք 1500 թիվը ստեղ մուտքին տալուց կանգնած վիճակնաշարժիչի, 1500-ից դեպի 2200 արագությունը մեծանալով մեկ ուղղությամբ է պտտվում, 1500-ից ներքև մինչև 800
մյուս ուղղությամբ համապատասխան ձևով էլի մեծանալով արագությունը։ Ստեղ դուրս initialization successful փոփոխականը մեզ թույլ է տալիս տեսնել շարժիչը նորմալ աշխատանքային վիճակում է գտնվում ծրագրային տեսակետից թե ոչ։ Ահա, այս երկու բլոկով մենք կարող ենք արդեն շարժիչը ղեկավարել և տվիչից կարդալ ինֆորմացիա։ Բայց քանի որ մենք այս դասի ընթացքում ցանկանում ենք, որպեսզի այս փոփոխականները մենք նաև տեսնենք համակարգչի էկրանին և ղեկավարել համակարգչից, մենք լրացուցիչ գործողություններ պետք է անենք, այսինքն պետք է փոփոխականները թույլ տանք, որպեսզի կարդացվեն նաև ցանցային եղանակով։ Դրա համար եկեք նաև չմոռանանք մեր ծրագրի մեջ ավելացնենք նաև այս ժամանակային բլոկը, որը թույլ է տալիս ցիկլը կատարել կոնկրետ ժամանակահատվածի ընթացքում, որպեսզի մեր համակարգչի և կոնտրոլերի պրոցեսորները ավելորդ ծանրաբեռնվածության տակ չընկնենք, մենք նրանց կտանք 20 միլիվայրկյան ժամանակ, որպեսզի այդ ժամանակում իրենք կարողանան բոլոր իրենց պրոցեսները կատարել։ Մենք համակարգչից մեզ պետք կլինի հասանելի լինեն անալոգային մուտքի տվյալը, շարժիչի միացնել անջատելու փոփոխականը, արագության փոփոխականը և ցանկալի կլինի նաև կարդանք տեսնենք շարժիչը աշխատանքային վիճակում է գտնվում, թե ոչ։ Դրա համար մեզ պետք կլինի մի նոր գրադարան ստեղծել նախագծի ֆայլում, որպեսզի այդ գրադարաններում նկարագրենք մեր փոփոխականները և փոփոխականները հասանելի դարձնենք ցանցի միջոցով։ Դրա համար ստեղ անում ենք ոչ կլիկ, նոր փոփոխական ենք ստեղծում, սեղմենք save, գտնենք մեր հաստատելի փաթեթը, որտեղ որ սկսել ենք պատրաստել, DAS 1 հիշեցնենք, ահա, և նոր գրադարանը մեր հիշենք այստեղ, անունը դնենք DAS 1 գրադարան, հաստատենք, ահա, մեզ պետք կլինի 1, 2, 3 և 4 փոփոխականներ։ Այդ փոփոխականները ստեղծելու համար գալիս ենք այստեղ, առաջի փոփոխականը ստեղծենք անալոգային մուտքի տվյալի համար։ Եկեք անունը դնենք sensor։ Ահա, մեզ պետք է double տիպի փոփոխական, այստեղ արդեն ավտոմատ double տիպի փոփոխականը դրված է, այնպես որ պարզապես OK ասելով հաստատում ենք և տեսնում ենք, որ ստեղծվեց sensor տիպի sensor անունով փոփոխականը, որը երկու քլիկով մտնելով տեսնում ենք, որ double տիպի է, ինչն էլ որ մեզ պետք էր։ Այժմ մեզ պետք է ստեղծենք արագության համար շարժիչի փոփոխական, որը տեսնում ենք U32 տիպի է։ Նոր փոփոխական ստեղծելու համար արդեն եղածից կարող ենք պատճենել Ctrl C և Ctrl V անելով ստեղծվեց երկրորդը։ Այժմ երկու քլիկով մտնում ենք, նախ անունը փոխենք, դնենք motor speed, տիպը հիշում ենք U32 պետք է դնենք, ահա, և ֆայլի հաստատում ենք, ունենք երկու արդեն տիպի փոփոխականներ։ Այժմ նույն պատճենելով ստեղծում ենք երրորդը
Երրորդը ստեղծենք շարժիչը միացնել անջատելու համար։ Դրա համար մեզ բուլյան փոփոխական է պետք, դեղից գտնում ենք բուլյան փոփոխականները, և անունը դնենք motor on off, հաստատենք և նորից պատճենելով արդեն չորրորդը պատրաստենք ուրեմն շարժիչը միացված, հաջողությամբ միացված լինելու մասին ինֆորմացիան, որը նույնպես բուլյան փոփոխական է, անունը դնենք motor LED, այսինքն շարժիչի լույսը, հաջողությամբ միացվել է, թե ոչ։ Ահա, 4 փոփոխականները սարքեցինք։ Այս փոփոխականները մենք արդեն կարող ենք նրանց այնպես կոնֆիգուրացնել, որ դրանք հասանելի կլինեն ցանցի միջոցով։ Բայց այս փոփոխականները դեռ օդի մեջ են, նրանք մեր ծրագրի հետ կապված չեն։ Դրա համար ես պարզապես կջնջեմ մեր այստեղի ստեղծված հին փոփոխականները և կփոխարինեմ մեր նոր ստեղծվածներով։ Սա ջնջում եմ, դրա փոխարեն պետք է դնենք motor LED-ը, բուլյան փոփոխական, տեսնում ենք կանաչ գույնով բուլյան փոփոխականներն են, տվյալ դեպքում կանաչել կա, բայց տեսեք, երբ որ ես նրան բերեցի գրադարանների մեջից դրեցի ծրագրի մեջ, այժմ գիծը միացնելու համար թարս կողմից սլաքը հայտնվեց, այսինքն սա ոչ թե մուտք է, այլ ելք, բայց ես իրան պետք է մուտք սարքեմ, որպեսզի կարողանամ տվյալը վերագրեմ այս մեր բլոկին։ Դրա համար անում եմ աջ կլիկ, գալիս ընտրում եմ access mode և նրան տալիս եմ, որ այսինքն գրելու համար նախատեսված փոփոխական և գիծը միացնում եմ նրան։ Ահա, սա մեկ։ Եվ նույն գործողությունը կատարում եմ մեր մյուս փոփոխականների համար։ Կարող եմ նրանց Shift-ով 3-ը միասին ընտրել, բերել, դնել մեր ծրագրի մեջ, սենսորի փոփոխականը ինչպես ստեղից, ջնջել, նորից access mode-ը փոխել, right, միացնել։ Այստեղ նույնը շարժիչ միացնել անջատել, փոփոխականն այստեղ արդեն փոխելու կարիք չկա, որովհետև ճիշտ ուղղությամբ է գտնվում սլաքները, սա էլ ցանցային փոփոխականները ստեղծեցինք, վերեցինք մեր ծրագրին միացրեցինք և ղեկավարման տուփի ծրագրի մասը արդեն պատրաստ է։ Այժմ այս ծրագիրը մենք պետք է սարքենք exe և ներբեռնենք մեր ղեկավարման տուփի մեջ։ Ինչ է պետք դրա համար։ Նախ եկեք հիշենք մեր ծրագիրը, քանի որ ահագին չարչարվեցինք այս ծրագրի վրա, հանկարծ չկորցնենք ոչ մի ինֆորմացիա։ Դրա համար պետք է գանք build specifications և այստեղ պատրաստենք նոր սպեցիֆիկացիա մեր ծրագիրը build անելու համար, կառուցելու համար։ Անում ենք աջ կլիկ, new exe file application, այստեղ նրան exe ծրագիր ենք մենք սարքում։ Այս պրոցեսն էլ շատ կարևոր է, որովհետև կան որոշ կոնֆիգուրացիոն պարամետրեր, որոնք եթե սխալ անենք, մեր ծրագիրը պարզապես չի աշխատի կոնտրոլերի մեջ։ Այստեղ մեր սպեցիֆիկացիայի անունն է, ինչպես մեր նախագծում կերևա,
եկեք տնենք 11 սպեցիֆիկացիայի անունը, սա ծրագրի արդեն վերջնական exe ֆայլի անունն է, նորպես տնենք 11, որպեսզի հիշենք չխառնենք դրանց, եւ ստեղ ճանապարհն է, թե այս exe ֆայլը որտեղ է կառուցելու մեր LabVIEW-ում կամ build անելու, բացում ենք, գալիս ընտրում ենք պրոջեկտների մեջից 11 մեր փաթեթը եւ այս ճանապարհը ընտրելու համար մենք այստեղ ոչ թե ինչ-որ բան ենք գրում, այլ գրում ենք սեղմենք current folder եւ տեսնում ենք, որ ճանապարհը մեր SEROB 11 ճանապարհն է, որտեղ որ մենք ցանկանում ենք նրան պատրաստել։ Հաջորդ կարևոր քայլը դա ուրեմն source files, այսինքն թե մեր ծրագիրը ինչպիսի ֆայլեր է օգտագործելու իր աշխատանքի process-ում։ Շատ ամենահիմնական ծրագիրը մեր SEROB template VI-ն էր, որը ներառում ենք առաջին պատուհանում startup VI-ս, այսինքն ծրագիրը աշխատեցնելուց մեր մոտ աշխատելու է սկզբում այս VI ծրագիրը։ Եվ գրադարանը ներբեռնելու համար այստեղից երկրորդ պատուհանում ենք նրան ընդգրկում, այսինքն քանի որ մեր բոլոր փոփոխականները այս գրադարանում էին ընդգրկված, նաև շատ պարտադիր է, որ մեր ծրագրում լինի, որպեսզի մեր ծրագիրը կարողանա աշխատել։ Այս մյուս բաժնում ոչինչ չունենք անելու, այստեղ էլ չունենք, այստեղ էլ չունենք, երկրորդ շատ կարևորն է նաև սա, IIS տիպիկը հանում ենք այս քառակուսիից, որտեղ սա հատուկ օպտիմիզացիայի մեթոդներ են, որոնք որ մեր ղեկավարման տուփը չի ապահովում եւ ծրագիրը պարզապես չի աշխատի, եթե այս տիպիկը դրված լինի։ Եվ հաջորդ մեր կարևորը shared variable deployment բաժինն է։ Սա նրա համար է, որպեսզի այն փոփոխականները, որոնք մենք պատրաստեցինք այս գրադարանում, ստեղծեցինք, դրանք հասանելի լինեն ցանցի միջոցով։ Եթե այս տիպիկը մենք չդնենք, դրանք պարզապես հասանելի ցանցով չեն լինի։ Դնում ենք այս տիպիկը, համոզվում ենք, որ մեր գրադարանները ներգրավվեցին, այս երկուսն էլ կարող ենք դնել, սրանք էլ են օգտակար տվյալ դեպքում եւ հաստատում։ Ահա, 11 սպեցիֆիկացիան ստեղծվեց։ Ծրագիրը մեր կառուցելու համար, build անելու համար անում եմ աջ կլիկ build։ Դա, ահա, մեր ծրագիրը կազմեցինք եւ կառուցեցինք, build արեցինք։ Այժմ անհրաժեշտ է մեր կառուցված ծրագիրը exe ֆայլը ներբեռնել ղեկավարման տուփ SEROB կոնտրոլերի մեջ։ Դրա համար վերադառնում ենք SEROB օգնականին, գալիս ենք from PC կամ համակարգչից բաժինը, այստեղից ճանապարհով գնում ենք մեր exe ֆայլը, որտեղ որ տվել էինք, որ պատրաստվեր, SEROB projects 11 exe, սա մեր ծրագիրն է, OK-ով հաստատում ենք, սեղմում ենք upload տարբերակը եւ ընտրում ենք։ Ահա, 11-ը ավելացավ մեր ծրագրերի ցուցակում ռոբոտի։ Այժմ հաջորդ բաժնից 11 exe ընտրում ենք որպես ընթացիկ ծրագիր։ Ահա, այժմ 11 exe-ն մեր ընթացիկ ծրագիրն է։
Եվ համոզվելու համար, որպեսզի մեր ծրագիրը գրած նորմալ աշխատում է թե ոչ, ռոբոտի մեջ, ղեկավարման տուփի մեջ, FB կոճակով փորձենք աշխատացնենք եւ համոզվենք, որ լույսերը նորմալ կփոխանակվեն եւ ծրագիրը նորմալ կբեռնվի ղեկավարման տուփի մեջ։ Ահա, տեսնում ենք այժմ հարթում է ծրագրի բեռնման լույսը։ Ահա։ Դա նշանակում է ծրագիրը նորմալ բեռնվեց եւ աշխատում։ Սրանից հետո այժմ եկեք մի ծրագիր գրենք, որը համակարգչի մեջից կկարդա մեր ստեղծված փոփոխականները եւ թույլ կտա ղեկավարել շարժիչը։ Դրա համար եկեք ստեղծենք նոր VI, նոր ծրագիր։ Տվյալ դեպքում մեզ ոչ մի լրացուցիչ գրադարան պետք չի, քանի որ այն աշխատելու է համակարգչի մեջ։ Պարզապես մի հատ հիմնական ցիկլ ենք ստեղծում, որի մեջ եւ գրենք մեր ծրագիրը։ Ավելացնենք մեր ժամանակային բլոկը, որպեսզի մեր պրոցեսորը համակարգչի ծանրաբեռնվի։ Ահա, ստեղծենք stop կոճակը, ահա մեր ֆրոնտ պանելը համակարգչի ծրագրի։ Այժմ պետք է ստեղծենք մենք նոր գրադարան արդեն համակարգչում գտնվող ծրագրի համար եւ այդ գրադարանում ստեղծենք փոփոխականներ, որոնք կկապենք մեր կոնտրոլերի մեջ գտնվող փոփոխականների հետ։ Դրա համար եկեք հիշենք եւ նոր ստեղծված մեր VI-ը save անենք նոր մեր 11 հաթեթի մեջ, անունը դնենք 11 այսինքն մեր 10 առաջին ծրագրի համակարգչի համար նախատեսված ծրագիրը։ Մեր նախագծում ստեղծենք նոր գրադարան, նորից հիշենք, անունը դնենք 11 կոմպ, այսինքն մեր համակարգչի գրադարանն է։ Այս գրադարանում պետք է ստեղծենք 4 փոփոխականներ եւ կապենք արդեն մեր կոնտրոլերի մեջ եղած փոփոխականների հետ։ Նորից 0-ից չստեղծելու համար ես կարող եմ այս ստեղծված 4 փոփոխականները նշել եւ դրանք Ctrl+C Ctrl+V-ով պատճենահանել մեր նոր ստեղծված 11 կոմպ գրադարանի մեջ, ահա, այսպես։ Եվ իրենց անուններով էլ կարող են մնալ, կարող ենք փոխել անունները չխառնելու համար, կարող ենք եւ չփոխել, քանի որ տարբեր գրադարաններ են, կարող ենք թողել նույնը, որը ավելի տրամաբանական կլինի եւ մեզ հեշտ կլինի կապելու համար մեր կոնտրոլերի մեջի փոփոխականների հետ։ Առաջինը եկեք սենսոր փոփոխականը կապենք, դրա համար բացում ենք նրան, ինչպես եւ մեր կոնտրոլերի մեջի սենսոր փոփոխականն է, սա նույնպես պետք է լինի double, քանի որ մենք պատճենել ենք ուրեմն նախորդ 11 գրադարանից, այն ինչպես կար double, այդպես էլ մնացել է։ Դրան ձեռք չենք տալիս, այլ գալիս ենք արդեն կապելու համար մեր կոնտրոլերի հետ։ Սեղմում ենք enable aliasing ցիտիկը, նշեմ, որ այս ամբողջ ընթացքում կոնտրոլերը պետք է լարով միացած լինի համակարգչին, քանի որ մենք կապը պահում ենք լարի միջոցով։ Եթե այն անջատենք, ոչ մի կապ էլ չենք ունենա կոնտրոլերի հետ։ Սեղմում ենք enable aliasing
սեղմում ենք TSP URL բաժինը, այստեղ պետք է տանք արդեն մեր կոնտրոլերի մեջի վրա գտնվող ճանապարհը, քանի որ մենք կոնտրոլերին միացած ենք լարով, այսինքն LAN ինտերֆեյսով, դրա համար ինչպես հիշում ենք մեր IP-ները 192.168.511, եթե լինեինք միացած անլար կապով, Wi-Fi-ով, այստեղ 5-ի փոխարեն կլիներ 6, բայց քանի որ լարով ենք միացած, լինում է 511, հաջորդ, թեք գիծ, ճանապարհի հաջորդ կետը մեր գրադարանի անունն է, դաս 1, գրադարանի անունը գրվում է առանց extension-ի, առանց LVLID extension-ի, դաս 1, մեր գրված անունով, ապա նորից թեք գիծ և տվյալ տեղում արդեն դաս 1 գրադարանում գտնվող թե որ փոփոխականին ենք ուզում կապենք, գրում ենք այդ փոփոխականի անունը, քանի որ մեր փոփոխականների անունները նույնն է երկու գրադարաններում, այսինքն այստեղ լինում է սենսոր, և ահա մեր փոփոխականի ճանապարհը, այստեղ կոնտրոլերի հասցեն, թե ինչ ինտերֆեյսով ենք կպած, համապատասխանաբար գրում ենք այդ հասցեն, դաս 1 գրադարանի հասցեն և մեր փոփոխականի անունը սենսոր, OK, հաստատում, ահա, սենսորը կապեցինք, այժմ կապենք մնացած փոփոխականները նույն ձևով, դաբլ կլիկ, անունը թողում ենք նույնը, տիտիկը դնում, ստեղից ընտրենք ճանապարհը, քանի որ մի անգամ գրել էինք, նախորդ մեր գրվածը բերում է ավտոմատ այստեղ, մեզ պետք է միայն փոխենք անունը, անունը գրում ենք այն անունը, որը որ կոնտրոլերի մեջի փոփոխականն ենք մենք տվել, քանի որ մեր մոտ նույնն է, ես նույն անունը ընտրեցի և պատճենեցի, բայց եթե տարբեր եղավ, ստեղ պետք է գրել ուրեմն կոնտրոլերի մեջ գտնվող փոփոխականի ճիշտ անունը, մյուս երկուսի համար էլ ենք անում նույն գործողությունները, հաստատում, այժմ մեր 4 փոփոխականները պատրաստ են, 4 փոփոխականները բերում ենք մեր ծրագրի մեջ, որպեսզի նրանց հետ գործողություններ կատարեն, սա մեր շարժիչի աշխատանքի լույսն է, աշխատում է թե ոչ շարժիչը, սա շարժիչը միացնել անջատելը, սա արագությունը շարժիչի, սա տվիչի տվյալները, տվիչի տվյալները և շարժիչի լույսը պետք է արտածենք, այսինքն նրանք գտնվում են ճիշտ ռեժիմում և պարզապես մեզ պետք է ինդիկատորներ այստեղ պատրաստել, ինդիկատոր, սա ցույց կտա մեր տվիչի տվյալները, այստեղ create ինդիկատոր սա ցույց կտա շարժիչը միացված լինելու լույսը, սրանք պետք է փոխենք, որտեղ մեզ պետք է ներմուծել տվյալները, այլ ոչ թե արտածել, access mode, access mode, control, ահա մեր շարժիչը միացնել անջատելու վիրտուալ քոճակը, պատուհանը փոքրացնենք, ավելի հեշտ լինի աշխատել, չխանգարի, և շարժիչի արագությունը,
Շարժիչի արագությունը ինքը ավտոմատ այս գործիքը պատրաստեց, որը ինձ այս պահին դուր չի գալիս։ Ես ուզում եմ օգտագործել այս մյուս գործիքը։ Ես սա կգնեմ այստեղ, կգամ կջնջեմ նախորդ պատրաստածը և կբերեմ սա կմիացնեմ շարժիչը։ Քանի որ մեր շարժիչը գտնվում է 800-ից 2200 միջակայքում, ստեղ կգրենք 800, ստեղ կգրենք 2200 և սողնակը դնենք մոտավորապես 1500 թվի վրա, շարժիչը կլինի մեր կանգնած։ Ահա և մեր ծրագիրը։ Այժմ եկեք փորձենք։ Համոզվենք ծրագիրը աշխատում է մեր, թե ոչ գրված։ Գալիս ենք մեր ֆրոնտ պանել և սլաքով աշխատացնում ենք ծրագիրը։ Ինչպես հիշում ենք, մենք ծրագիրը կոնտրոլերի մեջ միացրած էինք թողել, այսինքն լույսը ծրագրի աշխատանքի պետք է վառվի։ PL-ը, PL լույսը վառվում է։ Եթե ծրագիրը կոնտրոլերի մեջ չաշխատեց, ոչինչ էլ չի լինի։ Սլաքով աշխատացնում ենք, տեսնում եք, որ սենսորից տվյալները կարդում է, 5 արժեքը դա նշանակում է մեր սենսորը ոչինչ չի տեսնում, իսկ դեպի 0 նշանակում է մեր սենսորը լույսը անդրադառնում է դիմացից և տեսնում է։ Մի հատ սպիտակ թուղթ բերեմ, սպիտակ թուղթ դիմացը որ պահենք, տեսնեք, մեր մոտ իջավ դեպի 0, անում ենք դեպի 5 դարձը։ Նույնիսկ SEROB կոնտրոլերի իրանն էլ սպիտակա տեսնենք, քանի որ անդրադարձնող գույն ունի։ Այժմ փորձենք շարժիչը։ Մոտոր LED լույսը տեսնում ենք, որ կանաչավառվում, այսինքն շարժիչները հաջողությամբ ինիցիալիզացիա են եղել, բայց աշխատացնելու համար պետք է միացնենք մոտոր on-off կոճակը, սեղմում ենք և քանի որ արագություն տված չի պտտվում, այժմ արագություն տալով համոզվենք, որ կպտտվեն։ Շարժիչը պտտվում է ժամսլաքի ուղղությամբ, պտտելով մյուս կողմ, պտտվում է ժամսլաքի հակառակ ուղղությամբ։ Ինչքան գնում ենք մի կողմ, ավելի արագանում է, մյուս կողմ պտտվում է մյուս կողմ ավելի արագ։ Բերում ենք 0-ի մոտ, կանգնում է։ Շարժիչը անջատած, եթե պտտենք աջ կամ ձախ, ոչինչ չի կատարվի։ Իսկ երբ որ բերենք ինչ-որ արագություն և սեղմենք, կպտտվի համապատասխան ուղղությամբ անջատի։ Ծրագրի այս մասը հաջողությամբ ավարտեցինք։ Տեսանք, որ կարդացինք տվիչի տվյալները, շարժիչը միացրեցինք, անջատեցինք և հաղորդեցինք արագությունը և տեսանք, որ շարժիչը ծրագրային գտնվում է աշխատանքային վիճակում։ Այժմ եկեք որոշակի տրամաբանություն մտցնենք մեր ծրագրի մեջ, այսինքն ինչ տրամաբանություն։ Բերեք մի հատ ծրագիր գրենք, որը եթե տվիչի տվյալը գտնվում է 2.5-ից ներքև պտտվի մեկ ուղղությամբ, եթե 2.5-ից վերև պտտվի մյուս ուղղությամբ։ Դրա համար գալիս ենք մեր ծրագիրը, վերցնում ենք
LabVIEW-ի գործիքներից մեկը մեծ է փոքրը հավեմատենք 2.5-ից տվյալը մեծ է, թե ոչ սենսորի։ Ճիշտ է։ Այժմ մենք քանի որ ուղղություն եւ արագությունը ղեկավարելու ենք ծրագրերի միջոցով, սա անջատենք, որպեսզի չխանգարի մեզ, բայց կարող ենք չջնջել թողնել ծրագրի մեջ։ Սա վերենք վերև մեզ չխանգարի։ Եվ եկեք ստուգենք։ Եթե մեր տվիչի արժեքը գտնվում է 2.5-ից 2.5-ից վերև, ապա կընտրենք այս շատ լավ LabVIEW-ի գործիքը SEROB եւ միացնենք մեր շարժիչի արագությանը, վերևը դնենք 1400, սա կլինի ժամսլաքի հակառակ ուղղությունը, սա թող լինի ժամսլաքի ուղղությունը, եւ սա միացնենք ստուգելը ստեղ։ Այժմ ստեղ ստուգելուց տվիչի արժեքը գտնվում է 2.5-ից, եթե կգտնվի վերև, կկատարվի true գործողությունը, այստեղ կգա true, այսինքն ճշմարիտ գործողությունը եւ կընտրվի 1400 թիվը, այստեղից կգա մեր շարժիչին կտրվի արագություն, եթե փոքր լինի կկատարվի false գործողությունը եւ 1600 թիվը կգա կտրվի շարժիչին։ Այսինքն, եթե գտնվի 2.5-ից ներքև շարժիչը կպտտվի ժամսլաքի ուղղությամբ, եթե վերև հակառակ ուղղությամբ։ Իհարկե դա իմ միացումների դեպքում, եթե շարժիչը միացված լինի պորտին հակառակ, կլինի հակառակ իր գործողությունները։ Այժմ գալիս ենք եւ միացնում ենք մեր ծրագիրը։ Ահա, տվյալները տեսնում ենք։ Միացնում ենք շարժիչը, որպեսզի նա պտտվի։ Այժմ պտտվում է ժամսլաքի հակառակ ուղղությամբ, որտեղ գտնվում է մեր տվյալները 2.5-ից վերև։ Այժմ եթե ես մոտիկացնեմ սպիտակ գույն, երկուս ու կեսից իջա, ահա, շարժիչը պտտվում է ժամսլաքի ուղղությամբ, անում ենք պտտվում է հակառակ ուղղությամբ, մոտեցնում ենք պտտվում է ժամսլաքի ուղղությամբ։ Սա է մեր տրամաբանությունը։ Եթե նկատեցիք, ես ծրագիրը տրամաբանությունը գրեցի համակարգչի մեջ, այսինքն այժմ ես տվիչից կարդում և շարժիչը ղեկավարում եմ համակարգչում գրված ծրագրով, ոչ թե ռոբոտի մեջ։ Սա ես ցուցադրում եմ, որպեսզի տեսնեք, թե LabVIEW-ն ինչպիսի հզոր գործիք է և մեր, այսինքն SEROB կոնտրոլերի միջոցով ինչպիսի մեծ հնարավորություններ է թույլ տալիս օգտագործելու LabVIEW-ն հեռահար ղեկավարման և ծրագրեր գրելու համար։ Դա նշանակում է, որ կարելի է օգտագործել համակարգչի հզորությունը հզոր ծրագրեր գրելու և շարժիչներ և սենսորներ ղեկավարելու համար SEROB կոնտրոլերի միջոցով։ Այժմ այս նույն ծրագիրը եկեք գրենք և ներբեռնենք կոնտրոլերի մեջ և առանց համակարգչին միանալու նույն գործողությունը անենք միայն կոնտրոլերի միջոցով։ Այժմ անջատում եմ համակարգչի ծրագիրը, կարող ենք հիշել այն և փակել, քանի որ այժմ մեզ պետք չի։ Գալիս ենք մեր ռոբոտի ծրագիրը և նույն տրամաբանությամբ։ Ընտրում ենք մեծ, գալիս համեմատում ենք շարժիչ սենսորի տվյալը 2.5-ի հետ,
միացնում ենք SEROB-ը և դա տալիս ենք սա անջատում ենք մեզ պետք չի շարժիչի արագությունը տալիս ենք այստեղից ահա հիշում եմ գալիս նորից build ենք անում 11-ը Կոնտրոլերի մեջ այժմ աշխատում է 5 ծրագիր, եկեք նրան ստոպ տանք, այդպես սեղքում թողում ենք, սպասում ենք ծրագիրը անջատվի։ Կոնտրոլերի մեջ։ Անջատվեց։ Ներբեռնում ենք մեր նոր գրված ծրագիրը SEROB օգնականի միջոցով։ Նորից ընտրում ենք համոզվելու համար, որ արդեն մեր նոր ծրագիրն է աշխատում կոնտրոլերի մեջ։ Մեկ սխալ գործեցինք։ Շարժիչը միշտ անջատված վիճակում կգտնվի, բայց լավ, մենք կմիանանք համակարգչից և կաշխատացնենք շարժիչը։ Ծրագիրը միացնում եմ կոնտրոլերի մեջ։ Այս պահի դրությամբ ծրագիրն աշխատում է, բայց շարժիչը չի պտտվում, որտեղ շարժիչը մեզ մոտ անջատված է, որպեսզի ուզում ենք ավտոմատ միանալ ծրագրի հետ շարժիչը, մեր Control on-off փոփոխականի տեղը պետք է ուղղակի հաստատուն փոփոխականով տայինք true միացնելու համար, բայց մենք ունենք ծրագիր, որով կարողանում ենք ղեկավարել համակարգչից, դրա համար մենք այն կմիացնենք և այս ծրագրի միջոցով պարզապես կմիացնենք շարժիչը։ Բայց եկեք մեր ծրագրի մեջ անջատենք այս տրամաբանության բլոկը, որպեսզի համոզվենք, որ ծրագիրը աշխատում է ռոբոտի մեջ։ Մենք օգտագործենք այս disable diagram բլոկ։ Մենք հիմա ունենք միայն կարդում ենք շարժիչի լույսը և շարժիչը կարող ենք միացնել անջատել, մնացած փոփոխականները մեզ մոտ անջատված։ Մեզ մոտ տեսնում ենք, որ սենսորը չի աշխատում, սա էլ է անջատված, սա էլ է անջատված, պարզապես միացնում։ Ահա, պտտվում է հակառակ ուղղությամբ, սպիտակ թուղթ մոտիկացնելով պտտվում է ժամ սլաքի ուղղությամբ։ Այժմ տեսնում ենք, որ ծրագիրը նաև աշխատում է կոնտրոլերի մեջից։ Մենք մեր այսօրվա դասը ավարտեցինք, դասի ընթացքում սովորեցինք ծրագիր գրել, ներբեռնել կոնտրոլերի մեջ, երկու տարբեր ծրագրեր գրեցինք, այսինքն ծրագիրը շարժիչը ղեկավարեցինք և համակարգչի ցանցի միջոցով և մեր տրամաբանությունը նաև գրեցինք և ներբեռնեցինք կոնտրոլերի մեջ։
անկախ համակարգչից։ SEROB կոմպլեկտի հետ գալիս են բոլոր փաստաթղթերը, կան գրված ծրագրի օրինակներ, այս դասի օգնությամբ եւ այդ օրինակների օգնությամբ կարծում ենք կարող եք գրել ձեր սեփական ծրագրերը, նաեւ կիսվեք ձեր ծրագրերով մեզ հետ։ Շնորհակալություն, հաջողություն։